Հարգելի հեռուստադիտողներ, մենք վերադարձանք, շնորհակալություն, որ մեզ հետ եք, ունենք շատ հետաքրքիր հյուրեր, ներկայացնեմ թեման։ Ապրիլի 13 Ալեքսանդր Սպենդիարյանի անվան օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոն։ Ապրիլի 17 Վրաստանի Վասո Աբաշիձեի անվան պետական երաժշտական և դրամատիկական թատրոն և հոբելյանական ծրագրի ավարտը նախատեսված է հոկտեմբերի 25-ին Մոսկվայում։ Մեկնարկել է և ընթացքի մեջ է ծաղկունք միջազգային 10-րդ հոբելյանական փառատոնը, որը կազմակերպում է Կամուրջ մշակութային կենտրոնը։ Փառատոնը միավորում է տարբեր երկրների պարային խմբերի և մշակութային կազմակերպություններին, ստեղծելով հարթակ միջազգային համագործակցության և մշակութային փոխանակման համար։ Փառատոնի հոբելյանական թողարկման ընդլայնված ձևաչափի մասնակից երկրների և այլ մանրամասների մասին կխոսենք մեր հյուրերի հետ։ Մեր երկրորդ հյուրերն են ծաղկունք միջազգային 10-րդ հոբելյանական փառատոնի ղեկավար Հայկ Գևորգյանը, լույս առավոտի, Ֆրանսիայի Ստրասբուրգ քաղաքի Ռենեսանս վերածնունդ պարային անսամբլի ղեկավար, վաստակավոր կոլեկտիվ Հայաստանի Պարի պետական անսամբլի մենապարուհի Սիլվա Մելիքյանը։ Բարի լույս։ Խոսենք ապրիլի 13-ից հենց քանի որ այսպես մեր հողում է լինելու բուն միջոցառումը, պատմեք այդ օրվա մասին։ Շնորհակալ ենք հարցի համար։ Նախ սկսեցինք մարտի 28-ին Հակոբ Պարոնյանի անվան երաժշտական կոմեդիայի պետական թատրոնում մեկնարկեցինք փառատոնը, այնուհետև ապրիլի 13-ին Ալեքսանդր Սպենդիարյանի անվան օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնում կսկսենք երկրորդ փուլը, ապրիլի 17-ին Վասո Աբաշիձեի անվան պետական դրամատիկական թատրոնում կանցկացնենք երրորդ համերգային ծրագիրը եւ եզրափակիչ համերգային ծրագիրը կունենանք Ռուսաստանի Դաշնության Մոսկվա քաղաքի Մոս Պրոդյուսեր համերգասրահում։ Ինչ հրաշալի։ Հայկ, սա ծաղկունք փառատոնի 10-րդ հոբելյանական թողարկումն է, որքանով է այն ընդլայնվել եւ իր ձևաչափով ինչ նոր երկրներ են ընդգրկվել։ Այս տարի աշխարհագրությունը բավականին մեծացել է, ունենք շուրջ 6 երկրների մասնակիցներ, ընդհանուր Երևանում Հակոբ Պարոնյանի թատրոնում եւ օպերային բալետի թատրոնում ունենք շուրջ 700 մասնակից արտերկրից։ Այս տարի նախորդ տարվա համեմատ կրկնապատկվել է քանակը։ Բավականին լուրջ ցուցանիշ է։ Այո, եւ ծրագիրը բավականին հագեցած է, ապրիլի 13-ին Երևան, ապրիլի 17-ին արդեն Թբիլիսի, իսկ հոկտեմբերին նաեւ Մոսկվա։ Ինչպես է հաջողվում Կամուրջ մշակութային կենտրոնին միավորել տարբեր երկրների պարային խմբերն ու կազմակերպությունները մեկ հարթակում։ Տեսեք, ի սկզբանե Կամուրջ մշակութային կենտրոնի նպատակն եղել կամուրջ ստեղծել Հայաստան եւ Սփյուռքի միջև։ Եվ այս տարիների ընթացքում Փառք Աստծո դա բավականին ամրապնդվել է։ Եվ արդեն մի քանի տարի է անընդմեջ տարբեր խմբեր ունենք Սփյուռքից։ Ընկեր Սիլվայի խումբը, օրինակ երկրորդ անգամ է արդեն մասնակցում Երևանում եւ հայրենիքում։ Եկեք որպես մասնակից նաև պատմեք գործունեության մասին, տպավորությունների մասին, ինչպես է անցել փառատոնը, ինչպես եք պատրաստվել, ինչ հույզեր կան մոտալուտ օրերի հետ կապված։ Նախ ասեմ, որ Ստրասբուրգի Ռենեսանս պարախումբը արդեն 10 տարեկան է իր գործունեությունը, ճանաչված է Ստրասբուրգում, Ստրասբուրգից դուրս ունեցել ենք եվրոպական տարբեր երկրներում ելույթներ, մասնակցել ենք փառատոնների եւ մեծ ոգեշնչմամբ այսօր արդեն մայր հայրենիքում երկրորդ անգամ կմասնակցենք ծաղկունք փառատոնին, արդեն հոբելյանական 10-րդ փառատոնին, որի համար շատ ուրախ ենք, շատ հուզված ենք եւ պատրաստակամ ենք։ Այսքանը հույսով եմ, որ բավականին լավ կանցնի մեր ծաղկունք միջազգային 10-րդ փառատոնը եւ փառատոնը իր շրջանակներից զատ շատ լավ ծրագիր է, որ Սփյուռքի, ասենք, երիտասարդները կարողանում են այս ժամանակահատվածում այցելել ոչ միայն ծաղկունքի շրջանակներում, այլ բարի շուրջ համախմբվելով հայ երիտասարդներին, պատանիներին, կարողանում են ճանաչել վաստակաշատ գործիչների, վարպետների, նրանց աշխատանքների, ինչու՞ չէ նաև իրենց հասակակիցների հետ նոր կապեր, նոր շփումներ, նոր համագործակցություններ, որի համար մենք ջանք չենք խնայում որպես ղեկավարներ, նաև կարողանում ենք էքսկուրսիաներ կազմակերպել եւ նաև հանդիպումներ կազմակերպել Պարի անսամբլի հետ, մյուս, ասենք, պետական կոլեկտիվների հետ, Պարի դպրոցներում, որպեսզի երեխաները կարողանան փորձի փոխանակում ունենալ։ Եվ այսպես որ հետադարձ հայացք ենք գցում 10 տարվա ճանապարհին, որն է եղել փառատոնի ամենամեծ ձեռքբերումը եւ ինչ սպասել հոբելյանական ծրագրի գագաթնակետից։ Ամենամեծ ձեռքբերումն այն է, որ Սփյուռքի մեր երեխաները կարողանում են այդ մեծ ոգեշնչմամբ իրենց համար
բացել շրջանակներ Հայաստանում էլ ավելի շատ հաստատվել հետաքրքրություններ եւ ծաղկունքը այդ հնարավորությունը ստեղծում է, այդ կամուրջը ստեղծում է, ամրանում է Սփյուռք եւ Հայաստան կապը, որը որ շատ կարեւոր է մեր երեխաներին մոտեցնել ազգային արժեքներին, մոտեցնել մշակութային ծրագրերում իրենց մասնակից դարձնել։ Ինչ հրաշալի։ Միանշանակ, իսկ ինչպիսին է արձագանքը երիտասարդների, ինչպես է մասնակցությունը, որտեղից են իրենք տեղեկանում, հենց հետադարձ կապի մասին եմ ուզում խոսել։ Տեսեք, հայտարարությունը տեղադրվում է Կամուրջ մշակութային կենտրոնի պաշտոնական էջում, եւ բոլոր խմբերը, հայաստանյան եւ սփյուռքի խմբերը կարող են հայտ ներկայացնել։ Նախապես վիդեոհոլովակներ ուղարկում են եւ այստեղ արդեն խմբերը ընտրվում են։ Եվ մի կարևոր բան եք ցանկամ նշել, մենք ապրիլի 13-ին փառատոնը մեկնարկելու ենք մեծ շքերթով։ Բոլոր երկրները, ովքեր որ ժամանակ ներկանալու են իրենց երկրի դրոշով, պաստառով եւ ունենալու ենք մեծ քալերտ, որից հետո բոլոր խմբերի մասնակիցները Հայաստանի քաղաքացի եւ ոչ Հայաստանի քաղաքացի ունենալու են ընդհանուր պար։ Շուրջ 600 մասնակցով շուրջ հայկական պարեր են ունենալու։ Որ պարերն են ներկայացված լինելու։ Կարնո Քոչարի եւ Վերբերի։ Միակ պարն է, որ գիտեմ։ Ես ամենտեղ փափագով ասեմ Կարնո Քոչարի անունը, դա ասեմ ես դա պարել գիտեմ։ Ընդհանուր առմամբ ինչպես է դրսում օրինակ զարգացած հայկական պարը։ Մեր մոտ կա այդ մտածողությունը, որ դրսում ինքնապահպանման խնդիր կա, ազգային գոյի խնդիր կա եւ ավելի մոտ են արմատներին։ Դա այդպես է, թե ուղղակի լավ PR-ի արդյունք է։ Կան դրսում պրոֆեսիոնալ ղեկավարներ, որոնք կարողանում են իրենց մեծ փորձի մասնագիտական այդ նվիրման շնորհիվ ստեղծել այդ խմբերը եւ պահել ու պահպանել։ Ինձ հետաքրքիր է այս ամեն ինչի կազմակերպչական կողմը։ Ինչպես է դա իրականացվում եւ ինչ ժամանակահատված է դա իրենից ենթադրում եւ երբ որ օրինակ նաեւ դրսից գալիս են միայն փառատոնի շրջանակներում ինչ են անում այստեղ։ Այսպես ավելի լակոնիկ դարձնեմ հարցը։ Տեսեք, նախապատրաստական աշխատանքները սկսում ենք 6 ամիս առաջ։ 6 ամիս առաջ նախապատրաստական աշխատանքները սկսում ենք, որից հետո խմբերի այստեղ ունենում ենք սեմինարներ, փոխադարձ փորձի փոխանակում եւ տարբեր ծրագրեր։ Օրինակ կմանրամասնենք, որ նաև մեր հեռուստադիտողներից շատերը մեզ դրսում եւս նայում են, մյուս տարի հայտարարագրում ներկայացնեն եւ իրենց հետաքրքիր է ինչի մասին է խոսքը, ինչ սեմինարներ են, ինչ աշխատանքներ են։ Տեսեք, տարբեր պարային ոճերի սեմինարներ են ունենում, հիմնականում նշեցի հայկական պարերի վրա է կենտրոնացված եւ ընդհանուր պարը այս միտված է դրան, որ տարբեր երկրի քաղաքացիները սովորեն հայկական պարը։ Օրինակ մեր Վրաստանի մեր գործընկերները, մեր պարախմբերը նույնպես պարում են հայկական պարեր։ Իսկ իրենց սովորեցնում ենք հայկական պարեր։ Եվ նույն կերպ երբ որ մենք գրում ենք Վրաստան, այնտեղ նաև ունենք սեմինար վրացական պարերի։ Ինչ հրաշալի։ Եկեք խոսենք ընդհանուր առմամբ փառատոնից եւ այլ ինչ գործունեություն է ծավալելու մյուս տարի, ինչ սպասեն, ինչ ակնկալիքներ ունենան։ Տեսեք, ծաղկումից բացի մենք ունենք մի շարք նաև փառատոններ։ Այս տարի օրինակ փառատոնային ծրագիր կունենք Իսպանիայի Բարսելոնա քաղաքում, ունենք Հունաստանի Աթենք քաղաքում, ունենք Ռումինիայում, ունենք Բաթումիում, մի շարք միջազգային փառատոն ենք ներկայացնում եւ հայաստանյան խմբերը, մրցույթների եւ փառատոնների։ Հայտակ։ Եվ ինչի մասին չհասցրեցինք խոսել, ապա ուշիր ինձ։ Ինչ ունենք ավելացնելու։ Կցանկանամ նշել Ռուսաստանի մեր համերգային ծրագրի մասով, արդեն իսկ հայտագրումները սկսել են եւ մեր գործընկերները պարային անսամբլը արդեն իսկ կարող են գրանցվել այնտեղ մասնակցելու հոկտեմբերի 25-ին կայանալիք փառատոնին։ Ինձ հետաքրքիր է, երբ որ դրսից գալիս են։ Հետաքրքիր չէ իրենց սովորաբար, երբ որ նաև ես որ ուսանողական ժամանակ ինչ-որ արտերկիր էի մեկնում, մեզ տանում էին ավելի հեռու տեղեր մայրաքաղաքից, որպեսզի մենք չտրվենք ինչ-որ հետաքրքիր երևույթների եւ մնանք այդ սեմինարի շրջանակներում։ Իրենք օրինակ դուրս են գալիս, զբոսնում են քաղաքով կամ քաղաքից դուրս, թե ամեն ինչ շատ էսպես պրոտոկոլային է, սեմինարներ, միջոցառումներ, ինչպես ընդհանուր ընթացակարգն է։ Շատ հետաքրքիր ֆորմատ եք ասել, մյուս տարի նախատեսում է այդ ֆորմատը, մենք ինքնին այդ օրեր առաջ խոսել ենք այդ թեմայով, ունենում ենք ցավոք սրտի օրերը կարճ են լինում եւ այս նշեցինք մենք օրինակ Եվրոպայի խմբի հետ միասին մեկնելու ենք Թբիլիսի։ Իսկ այստեղ ունենք 3 օր, որից հետո մեկնելու ենք Թբիլիսի եւս 3 օր ունենք այնտեղ։ Բայց մյուս տարի նախատեսում ենք նաեւ մարզային
մի քանի քաղաքներում կունենանք եւ էքսկուրսիաներ եւ համերգային ծրագրեր։ Ինչ հրաշալի։ Շնորհակալ ենք վաղ առավոտյան մեզ հյուր գալու համար, ձեր փառատոնին եւ գործունեությանը մաղթում ենք հաջողություն, քանի որ շատ կարեւոր աշխատանք եք կատարում։ Շնորհակալություն նաեւ մեր հեռուստադիտողներին մեզ հետ մնալու համար։ Մնացեք Կենտրոն հեռուստաընկերության եթերում, չնայած որ լույս առավոտին ավարտել է իր աշխատանքը։ Այո, լավ հանգստյան օրեր։